Արցախյան Ռայն Հարուստատեսյան եթերում ներկապնակնա ձեզ ողջունում։ 25 տարի առաջ Ադրբեջանի կողմից պարտադրված պատերազմում հաղթելով եւ արտահայտելով հայության հավաքական կամքը Արցախը հրճակեց եւ պաշտպանեց իր անկախությունը։ Արցախի անկախությունը հայ ժողովրդի միասնության արդյունքն էր, ու մեր ժողովուրդը դեռ պիտի շատ է ջեր գրի իր նոր պատմության կերտման ճանապարհին։ Տոնը շնորհավոր Արցախ։ Ներկապնակի հյուրն է բանաստեղծ բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արցախի գրողների միության նախագահ Վարդան Հակոբյանը։ 1991 թիվ 2 սեպտեմբերի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակում եւ դուք դրա անմիջական մասնակիցն էիք։ Տեսանելի էր անցնելիք ճանապարհը։ Անկեղծ ասած, դա մեր պատմության ամենա այսպես չխորինված պահն է, որը ենթադրում էր մեր հողից, մեր հոգեկերտվածքից եկող տրամադրություններ ու ապրում։ Եվ ես այդ շրջանը գնահատում եմ որպես ժողովրդի անհատների միջոցով ինքնագտնման, ինքնագտնումի որոնման, ինքնավորոնման, ինքնահայտնաբերման, ինքնամաքրման ազնվածումի մի այնպիսի այսպես երևույթ, որը նորից ու կրկին ոտքի է կանգնեցնում ազգին։ Եվ իհարկե հավատը շատ խորն էր անցնելիք ճանապարհի այսպես նկատմամբ, որովհետև անցնելիք ճանապարհը մեր ոտքի տակ էր եւ արդեն առաջին քայլը արվել էր, եւ առաջին քայլով ճանապարհի համն արդեն զգում, ապրում, վայելում էինք։ Իհարկե հնարավոր չէ տեսնել ապագան։ Ապագան առաջին ճիշտ քայլի մեջ է ավելի շատ երևում, քան թե ապագայի արվելիք քայլերի մեջ։ Եվ հիմա, երբ տարիների հեռվից ես նայում եմ, զգում եմ, որ յուրաքանչյուր քայլ պետք է այսպես դառնա չափորոշիչ ապագա, հետագա ձեռնարկումների համար, որովհետև ցանկացած վարկյան ոչ ցանկալի սպրտումների հարթակներ է բերում իր հետ, տրամադրում։ Հետևապես յուրաքանչյուր քայլ պետք է ուժեղանա իր հաջորդող քայլերով, իրեն հաջորդող քայլերով, եւ նախորդած քայլերի ուժը պետք է ունենա իր մեջ։ Այս ամենը մեկ բառով երևի կարելի է կոչել ոգի։ Ոգին մեր մեջ արտնացավ ու մեզ արտնացրեց։ Եվ հենց այս ոգու հաղթանակն էր, որ մեզ ապագայի նկատմամբ այսպես հույս էր թելադրում, հույս էր տալիս, որովհետև առանց հույսի ոչինչ չի լինում, բայց հույսը, եթե կտրում ենք արմատից, իսկ այդ արմատը քո ձեռնարկումն է, քո շարժումն է, քո պարապչնստելն է, քո մակարումն է, քո գլուխդ քարեքար գցելն է, ինքնազոհության պատրաստ լինելն է, այդ ժամանակաշրջանը ես բնորոշում եմ մեր ժողովրդի մեջ արդեն այսպես գլուխ բարձրացրած անհատների ինքնազոհման պատրաստակամությամբ, ցանկացած վարկյանի։
Եվ արդեն երբ մենք որոշակի ձերբերումներ ունեցանք, նվաճումներ ունեցանք, Աստծո տված մեծագույն, այսպես շնորհը, մեծագույն նվերը, ասեմ, թե տուրքը, դա ազատությունն է։ Եթե մարդ հանդուրժում է անազատությունը, դառնում է ինքը որպես անհատ վտանգավոր, որպես երևույթ վտանգավոր, որովհետև սա արդեն այն պարագան է, երբ ազնիվ երակները սկսում են ցամաքել, և դրա փոխարեն գլուխ են հանում մոլախոտերը, դրա փոխարեն ցամաքած աղբյուրների փոխարեն հայտ են գալիս անձրևաջրերից ծնված այսպես հոսքեր, որոնք որ աղբյուրների պատրանքներ են ստեղծում, և ստեղծում է մի քաոսային վիճակ, որ դու արդեն չես կարող մտածել ճշմարիտ քայլի ու ճշմարիտ ճանապարհի մասին։ Բայց մենք մեր պատմության հետ էինք, մեր պատմությունը մեր մեջ էր, մենք կարողացանք մեր հոգեկերտվածքով շատ, այսպես ասած, կրկնակը դառնալ այն բնության, որից մենք ծնվել ենք, հայկական լեռնաշխարի մարդ որպես, և մեր երկիրը, մեր հայոց աշխարը իր բոլոր լավագույն բաղադրատարերն այդ շրջանում ասես արտնացրել էր յուրաքանչյուրիս մեջ, և յուրաքանչյուրը մեզանից մտածում էր, որ հենց իրենից է կախված գործի հաջողությունը, իր գործողությունից, իր նվիրումից, իր ինքնազոհությունից։ Եվ այսպես ամեն մեկս կարծես թե պատրաստ էինք դրան, ու այսպես եկավ 1991-ը։ Գիտես, դա այն տարեթիվը չէ, որ պիտի լարանար 90-ը, հետո 91-ը, հետո չգիտեմ ինչ, այսպես գնալ, չէ, դա շատ դժվար ստեղծվեց, շատ դժվար ստեղծված տարեթիվ է 91-ը, ինչպես նախորդ տարեթվերն էինք, դանք չէին գլորվում հենց այնպես ժամանակի անսպառ, այսպես տարածության մեջ, մենք յուրաքանչյուր վարկյան քրտինքով ստեղծում էինք, և նույնիսկ ուղղություն էինք տալիս նրա սլացքին, և սպասումներ ունեինք եկող վարկյանից։ Այս հա էր շատ բնութագրական այդ ժամանակի համար։ 25 տարի անցել ենք պատերազմների, խիզախումների, նվաճումների միջով, ինչ որտեղ նաև կորցրել ենք, սայթաքել ենք, թերացել ենք, բայց կանք և ամուր կանգնած ենք արևի տակ։ Դուք բանաստեղծություն ունեք, օտարը ինչ գիտի, չճանաչված երկրի բանաստեղծ լինելն ինչ երջանկություն է։ Այն, ինչի մասին քիչ առաջ ես խոսեցի, այս ամբողջ ֆոնը, համապատկերը, կարծես թե յուրաքանչյուր բառի մեջ ելք էր փնտրում, պարզապես պեղող էր հարկավոր, պեղող էր հարկավոր, կա չէ այսպիսի ասույթ, որ Միքելանջելոյին հարցրել են, թե ինչպես է նա այդքան հանճարեղ գործեր ստեղծում քարից, և Միքելանջելոն զարմացել է, թե բայց այդտեղ ինչ կա այդպես արտակարգ, ես վերցնում եմ սովորական քարը, նրա ավելորդ մասերը հեռացնում եմ, և դառնում է արձան, բայց այդ ավելորդն ու անավելորդը հոգու մեջ կշռելը, չափի զգացման մեջ դիտարկելը ու տեսնելը, դա հենց ինքը Միքելանջելոյի հանճարեղությունն է։ Այսինքն արվեստի մեծագույն շնորհը, որը ոչ թե Միքելանջելոյի նման հանճարեղներին է տրված, այլ բոլոր նրանց, ովքեր որ համարձակվում են վրձին, գրիչ կամ բրիչ վերցնել։ Եվ այդ շրջանում, որ նաև իմ ստեղծագործական այսպես կյանքում բավականին հետաքրքիր, այսպես
անակնկալներ եղան ինձ համար, դա նշվում է նրանով, որ ես արդեն սկսեցի սիրել իմ ցավը, ես միշտ սիրել եմ Դաստոևսկուն, և չեմ ուզում կուրքեր ճանաչել կամ ընդունել, այդ թվում և Դաստոևսկուն իհարկե, բայց Դաստոևսկին անգերազանցելի է իր ապրումներով, իր չգիտեմ ներկայացրած աշխարհով, և ամենից շատը իր էգզիստենցիալիզմին հավատարիմ գտնվելու այսպես հաղթանակներով, որովհետև կյանքի փիլիսոփայությունը, գոյության փիլիսոփայությունը նրա ցանկացած երկրի ստեղծման հիմքում դրված է, ակունքն է, և ինքնազոհությունը, ինքնազոհության պատրաստ լինելը և հասնել նան եզրին, որ արդեն դու գնում ես, բայց ստեղծում ես, որովհետև վառը հեղինակի մահն է, արդեն այստեղ ծնվում է այն գործը, որ կուզենայիր ծնվել, և ես սկսեցի հպարտանալ, ոչ միայն սիրել, հպարտանալ իմ ցավով, և նախանձով միար ժամանակ նայեցի և Մայակովսկուն բարի նախանձով, և ուիթմենին առավել եվես, և հանկարծի մեջ ինքնասփոփումի և ինքս իմ վիճակը իրատեսորեն գնահատելու այսպես պահ ունեցա, իսկ ուիթմեր կամ Մայակովսկին որտեղից իմանան, թե ինչ երանություն է չճանաչված երկրի քաղաքացի առավել եւս բանաստեղծ լինելը։ Եվ ահա տարիներ հետո Վարդան Հակոբյանը գրում է. «Երանությունը, երբ քո երկրի սահմաններն ամուր, վերջապես գծում ես ինքդ, թեկուզ քո արյամբ»։ 91 թվականը փաստորեն դարձավ մեր, այսպես, զգտումների, մեր նկատառումների, մեր պայքարի գագաթնային, այսպես, հաջողություններն ամփոփող մի երևույթ։ Փորձեցինք մեր ձեռք բերած նվաճումը մարդկության, ասենք, անցած ճանապարհի չափորոշներով, այսպես, գնահատել։ Եթե ուրեմն մենք հասել ենք դրան, ուրեմն ժամն է, որպեսզի արդեն լինի ձևավորվի պետություն։ Իսկ պետությունը ունի իր խորհրդանիշերը, ասենք, զինանշանն է, հիմնն է, բանակն է, նախագահն է, չգիտեմ, կարևոր այնպիսի խորհրդանիշեր, առանց որոնց պետությունը գոյնություն ունենալ չի կարող։ թվականից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական օրհներգը Ազատ ու անկախ Արցախն է։ Այսօր ձեր ուշադրությանը կներկայացնենք Արցախի օրհներգի պատմությունը, որը հեղինակը Վարդան Հակոբյանն իր անցած պայքարի ճանապարհի լավագույն պսակներից մեկն է համարում։ Արցախյան շարժման ակտիվ գործիչներից մեկը, Բարի Սարոշանյանը,
աշխատանքի բերումով կառավարական այսպես անով ընտրվեց հանձնաժողովի նախագահ, ժյուրիի նախագահ, ինչպես ասում են, եւ մրցույթ հայտարարվեց զինանշանի հիմնի տեքստի եւ երաժշտության համար։ Ու իհարկե շատերը մասնակցեցին, բավականին անկեղծ, բավականին այսպես անկողմնակալ վերաբերմունք էին դրսևորում բոլորը։ Եվ կարծես թե տեքստի համար անհրաժեշտ այսպես մասնակցություն չկար։ Լավ բանասերություններ էին գրել մեր հեղինակները, շատ լավ բանասերություններ էին գրել, ներկայացրել։ Մեկն էլ ես էի գրել, բայց չէի ներկայացրել։ Եվ հիմա մտածում եմ, որ ափսոսում եմ, որ այդ բանասերությունը չպահեցի։ Պես էլ իմ ոչ քիչ այսպես կորած բանասերներից մեկը եղավ դա, ու մի օր Արուշանյան Բարիսը կանչեց, թե արդեն ժյուրին մի քանի անգամ ամփոփել է աշխատանքները, այսպես, այսպես, տեքստի համար ես ուզում եմ, որ դու մասնակցություն ունենաս և գրես։ Ես ներկայացի բնականաբար այդ բանասերությունը, դա էլ չանցավ։ Ասացին, որ դա պիտի աշխատել։ Դրանից հետո ես անկեղծորեն վերցրի և ուսումնասիրեցի մեծ տերությունների փոքրություն վերցրին։ Իս հիմների ստեղծման պատմությունը, թե ինչպես են գրվել հիմները, ինչպեսին պետք է լինեն, որովհետև դա որոշակի կանոններ պետք է այսպես ընդգրկի կործի իր մեջ, կանոնների պահպանություն, որովհետև հիմնը դա հանդիսավոր երգ է, հանդիսավոր երգ է, վերջնաշուտ պետական խորհրդանիշ է, ազգային պետական, բայց հանդիսավոր է, հանդիսավորություն կա։ Եվ ընդամենը մի քանի նախադասության մեջ 2-3 քառատող փոքրիկ դու պետք է ներկայացնես ոչ միայն քո երկրի պատմությունը, այլ աշխարհագրությունը, հոգեբանությունը, մաքարումները, բնությունը, հասարակական այսպես ընդվզումները, տրամադրությունները, այսինքն հերոսական այն ճանապարհը, որ անցել է քո ժողովուրդը եւ այդ պահին ինչ որ հասել է որոշակի հաղթանակի, այդ ճանապարհը պետք է արտացոլվի։ Եվ այստեղ պետք չեն պատկերներ, այստեղ պետք չեն մտածածին, չգիտեմ, արտահայտություններ, հիմնը ենթադրում է ամենասովորական բառերը։ Եվ ես նաև իհարկե շատ ճշմարտությունը հիմների ծանոթացա, Հայաստանի առաջին հիմնը, առաջին հանրապետության, երկրորդ, այս մեր նոր հիմնը խորհրդային շրջանի, այսպես հեղինակը Սարմենն է ծանոթացա, երաժշտության հեղինակն էլ Արամ Խաչատրյանը։ Անկեղծ ասած, ես որ միշտ հպարտացել եմ Հայաստանի հիմնով, կարդալուց շատ վատ զգացի։ Գիտեք, եւ ոչ միայն Հայաստանի, այլ խորհրդային բոլոր հանրապետությունների հիմները վերցրու, անպայման Լենի անունը պիտի լինի, ռուս մեծ եղբոր անունը պիտի լինի, կոմունիզմ պիտի նշանակվի, ուղիղ թե անուղակի, մի խոսքով որոշարկված բառեր։ Գրեցի երաժշտությունը, գրեց հեղինակը Արմեն Նասիբյանը, երաժշտությունը արդեն ծնվել էր, մոտովրապես իհարկե, եւ մենք մի շենքում էինք ապրում, եւ մենք դե ժողովուրդը արդեն նկուղներում էր այդ ժամանակ, նկուղում Արմենը մեր երջանկայի շատակ իր ամբողջ տնից վերցրել էր նկուղ, տարել միայն դաշնամուրը, եւ դաշնամուրի վրա շատպես աշխատում էինք, դաշնամուրը ինքը նվակում էր, ամբողջ այդ նկուղային մեզ, փոքր, կին, երեխա, չգիտեմ, բոլորը միասին խորով այսպես կատարում էինք, եւ այդպես ծնվեց։ Հետո
արդեն գործիքավորման համար տեքստը ես վերցրի ու երբ ընդունեց հանձնաժողովը տարա Օհան Դուրյանի մոտ։ Օհան Դուրյանը բավականին այսպես միջամտություն ունեցավ եւ գտավ, որ դա աշխարհի լավագույն հիմներից մեկն է։ Եվ գործիքավորումը կատարվեց, ու բերեցին։ Իհարկե, այնտեղ չկան բնականաբար այսպես շլասուսիչ, այսպես կանչող, չգիտեմ ինչ, բայց կա մի այսպես ճշմարտություն, որին դու սպասում ես, երբ սուրհանդակը մեկնել է շատ հեռու մի երկիր և հանկարծ եկել է ու բերել է լուրը ու երկու-երեք բառով ուզում է նա ասել։ Ու հիմնը ես ընդունում եմ այդպես։ Հիմնը ունի նաև մեկ այլ, ես մի բանասերության մեջ կրել եմ, այսպես կանոն, երբ որտեղ էլ հնչում է հիմնը, մարդիկ կանգնում են, իրենց գլխի գլխարկը հանում են, ծածկոց հանում են և կանգնած լսում են ու երգում են հիմնը։ Դա կանգնում են այդ երկրի պատմությունը ստեղծողների առաջ գլխարկանելով, այն հերոսական սխրանքի առաջ, որ մարդուն հաստրեց մինչև այդ հիմնը։ Աշխարհում շատ երգեր կան, շատ ջերմագին զգացմունքային, բայց եթե չունես քո հիմնը, ոչ մի երգ քոնը չէ, քոնը չի անգամ քո ձայնը, բայց հիմնը քեզ տիրավոր է դարձնում քո հողի վրա, և քո հողը քեզ է դառնում է անհաղթելի, ասում է Վարդան Հակոբյանը։ Ասում են, ստեղծագործողը ոչ մեկից այնքան չի սովորում, ինչքան ինքն իր անցած ճանապարհից կամ սխալներից, և թե ինչ եմ կարողացել անել, ինչ չեմ կարողացել անել, դա թողնում եմ մի կողմ, և բավարարվում եմ նրանով, որ մշտապես ձգտել եմ անել ավելին և ավելինի ավելին։ Գուցե թե ինչ-որտեղ ինձ դա հաջողվել է։ Դու պարս հայացքով աշխարհին նայիր, երազների մեջ աչքեր կան տխուր, պատասխաներում հարցեր կան անլուր, ամեն քայլի մեջ ճամփաներ անլուր։ Դու պարս հայացքով աշխարհին նայիր, դու պարս հայացքով աշխարհին նայիր, վստահությունը ձեռքի է կարոտ, ճամփորդն ուզում է լուսու առավոտ, երկինքն ուզում է խիզախ սավառնորդ։ Դու պարս հայացքով աշխարհին նայիր, դու պարս հայացքով աշխարհին նայիր, ատոմի ահը ճաքել է ցրտից, սիրո պես մահը գալիս է սրտից, շնչահեղձ եղավ հավատը ստից։ Դու պարս հայացքով աշխարհին նայիր, դու պարս հայացքով աշխարհին նայիր, դյուրին մի կարծիր ճամփան անձրևի, ձյուն կա շվաքում անգամ արևի, փորձիր հագնել և հոգս սարերի, դու պարս հայացքով աշխարհին նայիր։ Բանասերությունը միայն միտք չէ և զգացում չէ, բանասերությունը պետք է լինի քո ապրած վարկյանի, ժամանակի, քո ապրած ծառի, քարի, այն տարածքի, որտեղ ծնվել ես, քո ծննդով այն հայրենիք դարձնելով, այս ամենի արտապատկերը։ Եվ այդ ամենից որոշակի բաղադրություն պետք է ունենա իր մեջ։ Եվ այդ բոլորը պետք է յուրաքանչյուր բջջի մեջ, ամենափոքր բջջի մեջ տեղավորվեն, ինչպես բջջի մեջ ամբողջ տիեզերքն է տեղավորվում։ Իսկ եթե չի տեղավորվում, ուրեմն այդ բջիջը կամ մեռելացին է, կամ չի կարող այդ բջիջը ցիլ տալու, բերել բառը։ Եթե բառը ինձ տեսնում է և հեռվից հեռու ինքը դառնում է աչքիս թեկուս ամենահեռավոր շարժվող աստղ, որ ինձ թվում ինքն ինձ մոտենում է, թող պետք է չի ինքը մոտենա, ես միայն զգամ, որ ինքիս մոտենում է, ես ոտքով էլ կհասնեմ այդ ամենահեռավոր աստղին։ Այսպիսին էր այսօրվա ներկապնակը, կհանդիպենք մեկ շաբաթ հետո, խաղաղություն մեր երկրին։